Բարի երեկո։ Գիտեք, շատ հաճախ տարբեր ելույթների կամ հանդիպումների ժամանակ, նաև իմ տրեյնինգների ժամանակ ինձ հարցնում են, լավ, ո՞րն է հաջողության բանաձևը կամ ո՞րն է իմ հաջողության բանաձևը։ Եվ բնականաբար ես փորձում եմ հասկանալ ո՞րն է եղել իմը, եթե կա այդպիսին։ Ու հիշում եմ, որ հայրս ժամանակին, երբ ես դեռ փոքր էի, չեմ ասում երիտասարդ էի, միշտ ինձ ասում էր մեկ բան, ասում էր՝ արա այն ինչ պարտավոր ես եւ թող լինի այն ինչ կլինի։ Հիմա ուրախ եմ, որ այլևս կարիքը չունի ինձ դա անընդհատ հիշեցնելու, բայց ես կարծում եմ, որ եթե կա այդպիսի բանաձև գոնե ինձ համար, հենց սա է։ Եվ հիմա արդեն ես ինքս որպես բանաձև սա եմ առաջարկում նաև իմ ուսանողներին։ Եվ վերջերս մի այդպիսի արտահայտություն աչքովս ընկավ նաև Instagram-ում, որը նաև հիշեցրեց ինձ սրա մասին։ Ինչ եմ կարդացել Հրաչուհի հետաքրքիր է Instagram-ում։ Միտքը հետևյալն էր, քանի դեռ անում ես այն, ինչ անում ես, կունենաս այն, ինչ ունես։ Իսկապես, քանի դեռ ամեն ինչ հետաձգում ես, քանի դեռ գնում ես այն նույն աշխատանքին, որին որ ստիպված ես գնում, կամ որ նատում ես, կամ շփվում ես մարդկանց հետ, որոնց հետ չես ցանկանում շփվել, քանի դեռ ստացվում է քայլեր չես արել, որոնք քեզնից հոգեկան քաջություն են պահանջում, կդոփես նույն տեղում, որում կանգնած ես։ Հաջողությունը իրոք ուղեկցում է նրանց, ովքեր երազելու եւ ամենակարևորը ցանկանալու քաջություն ունեն։ Գիտեք ինչն է հետաքրքիր, օրինակ ես մեկ-մեկ զարմանում եմ, ինչպես է որ բոլորս այս կյանքում մեծ հաջողություններ, մեծ հաջողակներ չենք, այսինքն նկատի ունեմ ոչ թե մենք, այլ մենք ամբողջ աշխարհի մարդիկ նկատի ունեմ։ Այնքան շատ են այսօր եւ գրքերը, եւ ուսուցիչները, եւ հաջողակ օրինակները, որ կարող ես կարդալ, լսել, սովորել, անգամ օգտվել արդեն հաշվարկված մոդելներից, եւ դրանք վարկյանի արագության մեջ ընդամենը 1 քլիքով։ Այո, իրականում կարող ես օգտվել արդեն ստեղծված մոդելներից, այն մասին թե ինչ անելով, ինչ կարող ես ունենալ, ինչ քայլեր անես եւ դու ինչպես կդառնաս հաջողակ, ինչպես կդառնաս երջանիկ, ինչպես կլինես միլիոնատեր, կամ էլ կարող ես կառավարել այն ամենը, ինչ որ շարժվում է, միայն թե պատկերացրու եւ տիեզերքային կբերի քո տուն։ Օրինակ Winston Churchill-ը գրում էր, համարում էր, որ հաջողությունը այն երբ որ դու ոգևորությունը չկորցնելով անցնում ես անհաջողությունից անհաջողություն։ Կամ ուրիշները ասում են հաջողության բանաձևը դա hobby and lobby նստես թե ով ինչ եւ ոնց այսօր խոսենք դրա մասին դարապես ինչ է հաջողությունը ինչպես հասնել դրան ինչպես քեզ զգալ որ դու արդեն հաջող ես չլսելով ուրիշին որը ասում է միգուցե սխալման որ դու արդեն հաջող ես դարձել իմ կարծիքով կլինի շատ հետաքրքիր հաղորդում բարի երեկո Այս առումով գոյություն ունի հաջողության բանաձև թե ոչ, ես մի քիչ հակված եմ Արթուր ջան, ինչպես եւ սպասում էիր, Oprah Winfrey բանաձևին, որովհետեւ նա ասում է չկա այդպիսի բան, ինչպիսին հաջողությունն է։ Կա պատրաստվածություն, որը հանդիպում է հնարավորությանը։ Այսինքն այնպես չի, որ դու այսպես նստած տեղդ մեկ էլ հաջողությունը գալիս այո եւ ընկնում է գլխիդ դու իսկապես պետք է պատրաստված լինես որպեսզի այդ հնարավորությունը գա քեզ մոտ եւ սա շատ նման է նրան ինչ հայրս էր ասում եւ սա նաեւ օրինակով կարող եմ բերել օրինակ հիշում եք չէ ուսանողական տարիներին երբ ինչ որ մի քննություն շատ լավ էինք պարապել ամենահեշտ տոմսներ ընկնում եւ հակառակը եթե հանկարծ 1 կամ 2 հարց չենք բացած լինում հաստատ ամենավատ, ամենայն որ տենց թերի իմացած տոմսներ մեզ բաժին հասնում, այսինքն հաջողությունը ի վերջո թակում է հենց նրա դուռը, ով պատրաստ է այդ թակոցին։
Իսկ ես միշտ չեմ հասկացել մարդկանց, որոնք համացանցում հաջողության հասնելու մասին նյութեր են դիտում, այն իմաստով, որ նրանք կարդում են դիտում են այդ տեսահոլովակները, կարդում են զանազան հոդվածներ, թե այս կամ այն աստղը ինչպես հասավ հաջողության եւ համոզված են, որ եթե նույն հնարավորությունը տրվի իրենք նույնությամբ կկարողանան հաջողել այդ իրավիճակը։ Սակայն երբ իմ կարծիքով պետք է յուրաքանչյուրը փորձի ինքը իր ճանապարհը կառուցել, հա, առանց որևէ մեկին լսելու, որովհետև ի վերջո այն դժվարությունները, որ դու կհանդիպես քո կյանքի ընթացքում, դրանք հենց քոնն են ու ինքդ կգտնես դրանք առավել լավ, չգիտեմ, իրականացնելու, գործելու տարբերակները, հա։ Ու այսօր քանի որ առիթը հանդիսացել է, ուզում եմ նաև մեր հեռուստադիտողներին ասել, որ մի հետևեք այլոց հաջողության պատմություններին, գերադասեք կերտել ձեր պատմությունը։ Ու ես կարծում եմ, որ միայն այդ դեպքում ամենամեծ հավանականությամբ դուք դատապարտված կլինեք ուղղակի այդ հաջողությանը։ Իսկ ես գիտեք ինչ եմ մտածում։ Ես մտածում եմ, որ հաջողության գաղափարի մեջ անպայման պետք է լինի համընդհանուր բարիք։ Այսինքն այն չի լինում միանձնյա։ Միայն այն դեպքում, երբ քո հաջողությունը օրինակ օգուտ կտա ուրիշներին, երբ քո հաջողությունից կարող է օգտվել օրինակ քո ընկերը, հարևանը, բարեկամը, չգիտեմ, հետո արդեն ընտանիքը, ազգը, պետությունը, կամ ավելի գլոբալացնեմ, ասենք հասարակությունը, երկիր մոլորակը եւ այլն, միայն այդ դեպքում կարծում եմ, որ դա իրական հաջողություն է եւ երբ միայն պատկերացնելը, որ դու կարող ես անել ինչ-որ մի բան, որը համընդհանուր մարդկային բարիք կբերի, ասենք դա կարող է լինել իմ կարծիքով իրական մեծ հաջողություն ու այս ամբողջ գաղափարի ներսում կարծում եմ ընկած է ալտրուիզմը։ Օրինակ ես այդպես եմ պատկերացնում։ Այսօր միշտ համաձայն եմ դες հետ, ինչ։ Դա հաջողության բանաձևն է արդեն, չէ՞ որ մենք, այո, գաղափարի կողմնակիցն է։ Այո, ինչ է հաջողությունը, Արև ասես դրա մասին, որ ալտրուիզմն է կարևոր, այո, ինչու հաջողակ հարուստ մարդիկ իրենք մտածում են մտածել ուրիշների մասին։ Եվ եթե պատկերացնեք, որ ուղղակի շահ չունեն այդ մարդիկ, իրենք մտածում են, որ ավելի շատ մարդ հաջողակ դառնա, այսինքն մենք այդ ոնց է հաջողության սերմը ցանենք եւ շատ մարդ կարողանա ինչ-որ բաներ հորինի եւ մեր աշխարհը կփոխվի։ Եթե չլինեին հարուստ մարդիկ, այսինքն այն մարդիկ, ովքեր ներդրեցին, հավատացին եւ այլն, մենք ես չեմ Նորբերտ Վիներ չէր հորինե կիբերնետիկան, մենք չենք ունենա համակարգիչ եւ չլինի աշխարհը այսպես։ Հեռախոս, պատեֆոն, ռադիո եւ այլն։ Այս օրերին Իլոն Մասկը, Ռիչարդ Բրենսոնը, չգիտեմ նույն Բեզոսը կամ Բաֆետը եւ այլն, Բիլ Գեյթսը, այդ մարդիկ ներդրումներ են անում, որպեսզի հաջողակ մարդիկ լինեն շատ։ Այսինքն իրենք հասկանում են, եթե դու շատ հարուստ ես օրինակ եւ դու շատ հաջողված ես, բայց կողքդ մարդիկ անհաջողակ են եւ ապրում են իրենք վատ, դու դրանից կայֆ չես ստանա։ Եթե դու հիվանդ մարդ ես, միգուցե, բայց եթե դու առողջ ես, դու ուզում ես, որ շատ մարդ լինի հաջողակ։ Այս ժամանակ դու ավելի հաջողակ կերևաս, որտեղ դու ավելի խելացի ես, ավելի սլամիտ ես, ավելի լավ կրթված ես, ավելի, չգիտեմ, ավելի շուտ ես արթնանում, ավելի շատ գիրք ես կարդում, ցույլ չես եւ այլն։ Օրինակ, չգիտեմ, չինացիք դեռ իմաստունները Չինաստանի, իրենք ասում էին, որ այստեղ նշել եմ, 6 թշնամի կա հաջողության։ Քնկոտություն, վախ, ծուլություն, զայրույթ, պարապություն եւ անվճռականություն։ Դե իմաստուն են էլի հոզորը։ Դա էլի ասում եմ, չէ՞ չինացիք, ես հիշում եք անմա ոսկե հորթը, երբ Բենդերը հարցում է Շուրային բալագանվին։ Ինչ եք լսեք Շուրա, ինչ է պետք, չգիտեմ, երջանկության համար, ինչքան գումար է պետք, այսպես 100 ռուբլի։ Ոչ, այսօրվա մասին չի խոսք, ընդհանրապես մտածեց, ծամեց եւ ասեց 6400 ռուբլի։ Հետո Բենդերը տվեց իրան մոտ 25000 եւ ինքը տապալվեց իրան ձերբակալեցին եւ այլն։ Չի հասկանում այդ Շուրան թե ինչ է դա նշանակում, ինչ է ինքը ուզում, եթե դուք չգիտեք թե դուք ինչ եք ուզում, ոչ մի բան չի ստացվի։ Նստելով տանը ու ասել
Արա դες մի օր մեկը դուրը չբացեց, չասեց էսել քեզ օգնել կելա ախպերից ինչ վիճակա բարեւան։ Իմ կարծիքով վերադառնում եք այն հարցը թե ինչ է հաջողությունը։ Եվ այստեղ ավելացնելով երկուսիդ ասածին էլ այն առումով, որ տեսեք այո, առավել հաջողակ են այն մարդիկ, ովքեր օգնում են մյուսներին լինել հաջողակ, բայց արևի ասածից հետո մտքիս եկավ արդեն լուսահոգի Քոբի Բրայանի ասածը, երբ նա ասում էր, որ հաջողակ կարող է լինել միայն այն մարդը, ով լավ բան է ստեղծում այլ մարդկանց համար, այսինքն այն մարդը, ով ստեղծում է լավ ֆիլմ, որը հաճույք է պատճառում օրինակ դիտորդին եւ ինչ որ մի product, որը կարող է ինչ որ մեկին օգնել եւ այսպես շարունակ, այսինքն նաեւ ծառայության եւ product-ի եւ ինչու ոչ նաեւ զվարճանքի եւ իհարկե արվեստի մակարդակով։ Իսկ ինչ վերաբերում է online training եւ այլն, իհարկե կա պահանջարկ է ամենի համար եւ մարդկանց սա հետաքրքիր է եւ որոշներին սա իհարկե օգնում է։ Այլ հարց է, որ պետք է փորձես հասկանալ, թե ինչքանով է դա քեզ համապատասխանում եւ որքանով են այդ ինֆլուենսերները, ում կարծիքը իսկապես սա շատ կարեւոր է, չեն վերածում սա ինչ որ մի յուրատեսակ շոուի։ Եվ իրականում այն ինչ նրանք ասում են իսկապես իրենց փորձից է գալիս, իսկապես իրենց հոգուց է գալիս եւ տառապանքը փորձ ունի իհարկե, որովհետեւ եթե օրինակ ինձ հարցնում են ինչ-որ մի բան, ես չեմ կարող, չէ, ասել միայն ինչ-որ բան կարդալուց, ես պետք է դա փորձեմ նաեւ սեփական փորձի եւ սեփական մաշկից վրա զգացածը փոխանցել։ Եվ այո, Օվսանա, ես քեզ հետ համաձայն եմ, որ յուրաքանչյուր մարդ իր վրա պիտի զգա դա եւ անցնի այդ ճանապարհը։ Իսկ ինձ օրինակ նաեւ հետաքրքիր է թե երբ ենք մենք մարդկանց առհասարակ ասում հաջողակ, հա, երբ ենք նրանց անվանում հաջողակ։ Օրինակ եթե մարդը հաջողակ է իր կարիերայում, բայց անձնական կյանքի ժամանակ չունի, նրան կարելի է ասել, որ նա հաջողակ մարդ է, կամ եթե քիչ գումար է վաստակում, բայց ունի սիրող կին ու խելացի երեխաներ, այս դեպքում մարդը հաջողակ է թե ոչ, այսինքն որոնք են այն չափանիշները, հա, որոնց դատելով մենք մարդուն համարում ենք հաջողակ կամ անհաջողակ։ Կարծում եմ սա եւս հետաքրքիր մի թեմա է ու այս պահին ես առաջարկում եմ մեր Instagram-յան հարցում այս թեմայով ներկայացնել, ուրեմն ինչ կարծիք ունեք մոտիվացիոն եւ հաջողության հասնելու վերաբերյալ դասընթացների մասին։ Դրական արժե փորձել, ասում է 53 հոգի, բացասական ժամանակի վատնում է, ասում է 44 հոգի, սեփական փորձառությունը ոչնչի հետ չեմ փոխի, ասում է 115 հոգի, երբևէ չեմ հետաքրքրվել 11 հոգի։ Փաստորեն մեծամասնությունը վստահում է իր փորձին։ Իմ կարծիքով ինչի մասին խոսում էիր, ներողություն Արթուր ջան, Էյնշտեյն ծերուկ Էյնշտեյնին ինձ ուղակի նորից եւս մեկ անգամ հիշեցրեց հարաբերականության տեսության արդյոք։ Իսկ ես հասկացա, որ այդ 11 հոգին մեր հավաքականն է ֆուտբոլի, էլի, որ ինքը չգիտի, ոչ երևի ըստ արդյունքների։ Ես հիշեցի օրինակ կայսր, հռոմեական կայսր Դիոկլետիանոսին, որ լինելով կայսր, այսինքն ոչ թե հաջողակ էր, հաջողակ, այսինքն ինքը ամենա հզոր եւ կարեւոր պաշտոնն էր զբաղեցնում այն ժամանակվա աշխարհում, ինքը Հռոմի կայսրն էր, ինքը ասաց ոչ, ինձ ոչ ման պետք չի, գնաց գյուղ եւ ցած աճացնել դդումներ։ Երբ որ մարդիկ եկան իրեն խնդրելու ասել արի հետ էլի, առանց քեզ լավ չի, ինքը իսկապես լավ մենեջեր էր, այսպես կարելի ասել, բայց ինքը ասաց գիտեք ես ինչ դդում եմ աճացրել, ինչ մեծ դդում, այ երջանկությունը սա է, կապ չունի հաջողակ ես թե հաջողակ չես։ Երջանիկ է այդ մարդը, որ ըստ արևմտյան ստանդարտների ունի աշխատանք, շատ բարձր աշխատավարձով բանկում հաշիվ, շատ լուրջ հաշիվ, տուն շատ մեծ, մեքենա շատ թանկարժեք, կին շատ գեղեցիկ, երեխաներ շատ խելացի, այս ամենով շուն շատ թանկ, կրկին լիքը ֆոլոուերներ եւ ֆոլոուերներ եւ այլ, իսկ երջանիկ է այդ մարդը թե ոչ, այստեղ դու սկսում ես արդեն հասկանալ, որ եւ երջանիկ լինել հնարավոր է եւ չլինես, այսինքն երկուսը իրար հետ կարող ես լինել, բայց ոչ երջանիկ։
դա էլ է կամ ասում են որ ինչ որ մեկը ասում է դե հաջողությունը այսպես է լսիր ինձ ես ցույց կտամ կրկին այս քայլերը ինչպես հասնել եւ այլ դու կարդում ես ինքը գրել է դա իշիգեմ 5 տարի առաջ օրինակ եւ դու կարդում ես եւ դու հասկանում ես որ օրինակ հաջողության երեկվա բանաձևը այսօրվա ձախողման բանաձևն է այսօր այլևս ակտուալ չէ որովհետեւ այո որովհետեւ փոխվել է կոշկակարն էլ կոշիկ չունի Երևի Վախերի գոյությունը եւ բացակայությունը նույնպես շատ մեծ նշանակություն ունեն, որովհետեւ մարդ պետք է իսկապես իր մեջ ուժ գտնի ինչ որ փոփոխություն անելու համար եւ որևէ լավ բան ըստ էության կոմֆորտային է զոնա ասվածում հաստատ չի ստեղծվում։ Եվ օրինակ Հարուկի Մուրակամին եթե համարեր, որ ինքը անհաջողակ գրող է եւ չգնար այդ համարձակությունը չունենար, շարունակեր ուղղակի պահել իր ռեստորանը։ Ու վերջ ու փաստորեն նա ուղղակի կունենար լավ ռեստորան ու մենք ընթերցողներս չէինք ունենա այնպիսի գրող, ինչպիսին է Հարուկի Մուրակամին։ Այնպես որ այստեղ համարձակությունը շատ կարևոր է եւ իհարկե շատ կարևոր է նաեւ մեր համարձակությունը, որովհետեւ նման պայմաններում մենք ունեցանք առաջինը համարձակություն on-line դաշտում վարելու այս հաղորդումը, ասեմ ավելին, այդ համարձակությունը մեզ համար ստեղծեց հնարավորություններ, որովհետև այս պարագայում մենք ունենք հնարավորություն կապվել մեր հյուրերի հետ ոչ միայն այն պարագայում, երբ նրանք Հայաստանում են գտնվում, այլ նաև Հայաստանից դուրս։ Եվ այսօր մենք հենց այս պահին կապ կհաստատենք ռուսական շատ հայտնի երիտասարդ դերասան Կիրիլ Պլիտնյովի հետ։ Добрый вечер։ Привет, дорогой։ Բարի երեկո Կիրիլ, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Եվ այսօր մենք քննարկում ենք արդյոք գոյություն ունի հաջողության բանաձև եւ եթե այո, ինչպիսին է այն ձեզ համար, ինչպես կփորձեք բանաձևել ինքներդ։ Сложно сформулировать, наверное, вот как в свое время Никита Сергеевич Михалков назвал свою студию 3T, расшифровывается это как терпение, трудолюбие и талант. Вот, наверное, на мой взгляд, это и есть формула успеха. Терпение, трудолюбие и талант. Դու լինելով հայտնի դերասան, հաջողակ, պոպուլյար, ես ինքս տեսել եմ, թե ինչպես են մարդիկ այս պատռում փողոցներում, ասում են ստորագրի այստեղ, ստորագրություն դիր այստեղ։ Դու այս ամեն ինչը հաջողված լինելով, դու որոշեցիր դառնալ ռեժիսոր։ Եվ ինչու դու որոշեցիր այդ ամենը։ Այսինքն դու չէիր мտածում, որ կարողա ամեն ինչ տապալվի եւ դու դառնաս անհաջողակ։ Видишь, поскольку я изначально поступал в театральный институт на режиссера, а не на актера, и, собственно, хотел быть режиссером, то для меня это скорее было какое-то органичное продолжение чего-то. То есть я не задумывался в этот момент, получится у меня или не получится. Я просто понял, что вот пришло время как бы идти дальше, исполнять мечту, которая у меня была. И, то есть я не думал, там, признание будет какое-то или не будет. Мне просто было интересно. Եթե դու ուզում էիր դառնալ ռեժիսոր, դու մտածեցի, չէ՞ որ դու պատրաստ էիր, դու ներքի պատրաստ էիր ռեժիսոր դառնալու, դու որոշեցիր, որ դու ուզում ես գնալ սովորել, այսինքն դու գնալ սովորել այս ամենը, դա քեզ անհրաժեշտ էր, որպեսզի դու լինես հաջողակ, թե դու լինես ավելի, չգիտեմ, հմուտ եւ այլն։ Вот второе, потому что я снял короткий метр до того, как стал учиться в Авгике по своему сценарию, на свои деньги, собрал группу, снял короткометражный фильм, и я понял, что я очень многие вещи, грубо говоря, я изобретаю велосипед, то есть он уже изобретен, а я как бы пытаюсь его изобрести. Я подумал, зачем мне это надо, если я могу пойти какие-то навыки уже получить в Авгике в том же. И это как ремесло, да, то есть у меня там есть актерское ремесло, то есть я прихожу на площадку, есть у меня настроение, нет у меня настроения, я все равно, сделаю, грубо говоря, и вдохновение придет в процессе. Вот то же самое я хотел получить от режиссуры, то есть какой-то некий набор навыков, которые как бы меня бы, как ремесло держали все время. Հաջողության հասնելու ընթացքում կարծում ես, որ
ինքը կարող է նաև քեզ երջանկացնել, թե լրիվ հակառակ, այսինքն կարող ես լինել շատ հաջողակ, բայց դրա հետ միասին ոչ այնքան երջանիկ։ Я знаю успешных людей, но которые несчастны, вот, потому что какая-то гонка, наверное, и стремление, вот именно там, я не знаю, нравиться, стремление быть в струе, на волне, в тендере, вот, грубо говоря, оно как-то вот... Но при этом я знаю людей, которые не успешны, но очень счастливы, вы знаете. Вот. Это две абсолютно разные вещи на самом деле. То есть, если, с другой стороны, вот там мое глубокое убеждение, что артист, он актер, это прежде всего желание нравиться, то есть это как бы человек, который живет ради аплодисментов, назовем это так. Вот, то вот если в тебе нет этого момента, то ты совершенно спокойно будешь счастлив и без успеха. Կիրիլ, ինձ հետաքրքիր է ինչ եք մտածում մոտիվացիոն տարբեր վիդեոների մասին, on-line training-ների մասին այս թեմայի հետ կապված։ Слушайте, но это чем-то мне напоминает историю с книгой Дейла Карнеги, вот, которая была всем нам глубоко известна, а как закончил Дейл Карнеги, мы все с вами знаем. Да. Вот, и поэтому как бы не знаю насчет мотивационных видео. Если они поднимают вам дух, если они вам помогают, значит, они полезны. Как-то так. Շնորհակալություն Կիրիլ, որ ձեր ժամանակից հատկացրեցիք նաև մեզ եւ իհարկե առողջություն այն ինչ ցանկանում ենք հիմա բոլորին։ Вам огромное. Артур, огромный привет тебе. Очень тебя люблю и скучаю. Спасибо, дорогой, аналогично. Գիտեք ինչի մասին ես մտածեցի, որ մարդը իրականում պետք է պատրաստ լինի այն հաջողությանը, միլիոններին, մի խոսքով այն հրաշքներին, որ գալիս է դեպի իրեն։ Հակառակ դեպքում նա չի կարողանա գիտակցել այդ հաջողությունը, պատրաստ չի լինի ընդունելու։ Դրա համար հավանաբար կայուն է այն հաջողությունը, ինչին հասնելու ես քայլ առ քայլ, ինքդ քո ճանապարհը անցնելով։ Գուցե նաև այդ պատճառով է, որ կանայք օրինակ ունենում են 9 ամսյա հղիություն եւ միայն դրանից հետո երեխա, որպեսզի նույնպես հասցնեն գիտակցել, որ շուտով գալու է այն մեծ երջանկությունը, պատասխանատվությունը եւ այն հարստությունը, որ բերելու է իր հետ այդ փոքրիկ էակը։ Տեսեք, ձեր հաջողությունը դա այն վարքյանն է ձեր կյանքի մեջ ապրած եւ դուք կլինեք ամենահարուստ մարդը անկախ ձեր մասնագիտությունից եւ գտնվելու վայրից, եթե դուք տեսնեք այդ հաջողությունը ամեն վարքյանի մեջ։ Իսկ ես ժամանակ առ ժամանակ, իսկ դա լինում է բավականին հաճախ, վերընթերցում եմ Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի նամակը Աստծուն։ Եվ որտեղ նախընտրում է Աստծուց սովորեցնել իրեն փոքրիկ քայլերի արվեստը։ Եվ այդ փոքրիկ քայլերն են կարծում եմ, որոնք մարդուն կարող են օգնել հասնել թե իր հաջողությանը, թե իր երջանկությանը եւ հաճախ այնինչ մենք ուզում ենք, այն չէ, ինչ իսկապես պետք է մեզ։ Եվ նաեւ հաստատեմ մի բան, որ հաջողությունը գալիս է ոչ թե շուտ, ոչ թե ուշ, այլ գալիս է ճիշտ ժամանակին։ Կարդացեք։ Իսկ ես կարծում եմ, որ այստեղ քիչ դեր չի խաղում նաև մարդու տեսանկյունը, չի ստացվում աշխատանքում, համարեք, որ դուք հաջողակ եք, քանի որ ունեք օրինակ սիրելի ընտանիք, լավ ընկերներ, կամ դեռ չեք հանդիպել ձեր սիրելիին, համարեք որ հաջողակ եք, որ տաղանդավոր եք։ Ամեն դեպքում գտեք ձեզ հաջողակ ու երջանիկ զգալու ինչ որ մի պատճառ, խելացի երեխաներ, առողջ ծնողներ, լավ ընկերներ, լավ աշխատանք, սիրելի հոբի, ցանկացած մարդ իր կյանքում հաջողակ ու երջանիկ զգալու պատճառ ունի։ Պարզապես պետք է գիտակցել դա։ Գիտեք, Բոբ Դիլանը ասել է, փողը ոչ մի բան չարժե։ Գիտեք, որն է հաջողության իսկական բանաձևը։ Առավոտյան արթնանում ես, գիշերը գնում ես քնելու։ Այդ երկուսի ընկած հատվածում անում ես այն, ինչ ուզում ես։ Պետք է լինել
ռոք աստղ Բոբ Դիլանի պես եւ ռոք աստղ լինելով Նոբելյան մրցանակակիր գրականության մեջ։ Երբ որ դու այդ ամեն ինչը ունես, դու արդեն պիտակ ունես, որ դու հաջողակ ես, ու դու կարող ես ասել ինչ ուզում ես, բոլորը կասեն, վայ մամաջան, ես ինչ ասա այդ մարդը, երևի մենք պետք է անենք այն եւ այլն։ Այդ ասում է Բոբ Դիլանը, դու կընտրեք այն, ինչ հարմար է ձեզ համար։ Բայց հաջողությունը կլինի այն ժամանակ, երբ որ դուք քնեք երազանքով, իսկ արթնանաք նպատակով։ Կապրենք, տեսնենք։